Ֆորտուն համարձայնի եթերայինը ընթացք շարունակում է մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Նախ գլխավորի մասին այսօր տեղի ունեցել Լոռու մարզխորհրդի հերթական նիստը։ Խոսվել է սեփական եկամուտների հավաքագրման ցածր ցուցանիշների, գյուղատնտեսական ընթացիկ աշխատանքների եւ մի շարք այլ օրակարգային խնդիրների մասին։ Մարզխորհրդի մյուս մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում են։ Մինչ օրակարգային հարցերին անցնելը մարզպետի առաջարկությամբ նիստի մասնակիցները 1 րոպե լռությամբ հարգեցին ռազմական գործողությունների հետևանքով զոհված զինծառայողների հիշատակը, որից հետո Արթուր Նալբանդյանը ներկաների անունից շնորհավորեց նաև մարզի նորընտիր համայնքների ղեկավարներին և մարզպետանի նորանշանակ պաշտոնյաներին։ Մարզխորհրդի օրակարգում 3 հարցեր և 2 հայտարարություն։ Մարզի համայնքների բյուջեների 2016 թվականի անցած ժամանակաշրջանի սեփական եկամուտների կատարման մասին օրակարգային առաջին հարցով զեկուցեց մարզպետանի աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Պետր Հրաշ Պապոյանը 2016 թվականի 4 ամսվա համայնքային բյուջեների եկամուտների հավաքագրման վերլուծությունը ցույց է տվել, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ եկամուտների հավաքագրումն ապահովվել է 99.6%-ով։ Սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներու մանկման միտումը նկատվում, նշեց Պապոյանը, և մարզի 12 համայնքների ընթացիկ տարվա սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը 60%-ից ցածր է եղել, արձանագրեց վերջինս։ 80%-ով հավաքագրում ապահովել է 37 համայնք 2015 թվականի 38 համայնքի փոխարեն և 60-ից 80% ապահովել է 21 համայնք 2015-ի 19-ի փոխարեն, 40-ից 60% 11 համայնք 2015-ի 6 համայնքի փոխարեն և մինչև 40% 4 համայնք, իսկ 2015 թվականին այդպիսի համայնքներ չեն եղել։ Մարզի 12 համայնքների ընթացիկ տարվա սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը կազմել է 60%-ից ցածր։ Դրանք են. Դեպետ Հալլավար, Չկալով, Քարինջ, Նորաշեն, Միխայելովկա, Նովոսելցով, Պաղախյուր, Արծնի, Ապավեն, Սարատովկա և Պուշկինը։ Մայիսի 1-ի դրությամբ Գույքահարկի 198 միլիոն դրամ պլանի դիմաց հավաքագրվել է 198.8 միլիոն դրամ կամ 100.4%, 2015 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ պակաս է հավաքագրվել 5.3 միլիոն դրամ։ Նախորդ տարվա նկատմամբ նվազում ունեն 58 համայնքներ, և այն համայնքները, որտեղ տեղական տուրքի հավաքագրումը նվազել է, պետք է վերանային համայնքներում տարվող քաղաքականությունը և իրենց կողմից կազմակերպվող աշխատանքների որակը։ Մարզում գյուղատնտեսական աշխատանքների ընթացքի պետության կողմից համայնքներին մատչելի գներով պարտանյութի, դիզելային վառելիքի, սերմացուի ու թունաքիմիկատների տրամադրման մասին էլ գյուղատնտեսության և բնապահպանության վարչության գյուղատնտեսության բաժնի պետ Արտյոմ Շահվերդյանը զեկուցեց, ընդհանուր առմամբ հաջողված համարելով ոլորտի 2015 թվականի ցուցանիշները։ Սպասելիքները մեծ են ընթացիկ տնտեսական տարում, չնայած երկարատև անձրևներին մարզում գարնանացանի աշխատանքներն ընթանում են բավարարից ցանկատարածությունները գնալով ընդլայնվում են, ասում է Շահվերդյանը։ 15,000 հեկտարի վրա ավարտվել է հացահատիկային մշակաբույսերի ցանկը, որը նախորդ տարվանից ավելի է 688 հեկտարով։ Կարտոֆիլի ցանկը ընթացքի մեջ է և ենթադրվում է, որ այն նախորդ տարվանից ավել կլինի շուրջ 200 հեկտարով։ 2015 թվականի համատությամբ շուրջ 260 հեկտարով ավելացել են նաև կերային մշակաբույսերի ցանկատարածությունները, որը բնականաբար կնպաստի նաև անասնապահության առաջընթացին։ Ցուցանիշների դրական միտումներին նպաստում է նաև պետության աջակցությունը։ Այս տարի մեր մարզին կառավարությունը հատկացրել է 2300 տոննա ազոտական, 100 տոննա ֆոսֆորական, 70 տոննա կալիումական պարարտանյութեր և 750,000 լիտր դիզելային վառելանյութ։ Այսօրվա դրությամբ մարզ է ներկրվել 2290 տոննա ազոտական, 20 տոննա ֆոսֆորական, 17 տոննա կալիումական պարարտանյութեր, որոնք բաշխվել են բանջար ներկայացված համայնքներին։ Համայնքները տեղափոխվել շուրջ 370,000 լիտր դիզելային վառելանյութ։ Անչափ կարևոր է բարձրորակ սերմացուներով գյուղացական տնտեսություններին օգնելու կառավարության ջանքերը։ Արդեն մի քանի տարի է, ինչ կառավարությունը մարզի հողօգտագործողներին աջակցելու նպատակով մատչելի գներով տրամադրում է աշնանացան ծորենի առաջին վերարտադրության սերմացու, գարնանացան գարու, եգիպտացորենի, արմուտի և կորնգանի սերմացուներ։ Թվերն առավել խոսուն են աշնանացանի համար։ Մարզին հատկացվել է 403 տոննա աշնանացան ծորենի առաջին վերարտադրության սերմացու, որը պաշտպել է մարզի 40 համայնքներին։ Ստացած սերմացուով 2015 թվականի աշնանը մարզում կատարվել է 1345 հեկտար աշնանացան, իսկ ընդհանուր աշնանացանը մարզում կազմում է 11221 հեկտար, որը նախորդ տարվանից ավելի է 530 հեկտարով։
2016 թվականի գարնանացանի համար պետության կողմից հատկացվել է 70 տոննա գարու, 2.1 տասնորդական տոննա եգիպտացորենի, 3 տոննա արյուտի և 18 տոննա կորնգանի սերմացու, որոնք արդեն բաշվել են մարզի 42 համայնքներին, արդյունքում 675 հեկտար ցանք է կատարվել Լոռու մարզում։ 2016 թվականի նախատեսված է վարչական հսկողություն իրականացնել մարզի 37 համայնքում, որից առաջին երամսյակում 7 համայնքներում ծրագիրը կատարվել է ամբողջությամբ և վարչական հսկողությունը իրականացվել Ագարակ, Անտարաշեն, Բազում, Ջրաշեն, Սարալանջ, Սվերդլով և Ուրուտ համայնքներում։ Հսկողության արդյունքում վարչական հսկողություն իրականացնող աշխատանքային խմբի կողմից կազմվել են համապատասխան արձանագրություններ, դրանք քննարկվել են փոխմարզպետների մոտ, համայնքապետերի և աշխատակազմերի մասնագետների մասնակցությամբ։ Արձանագրված խախտումների ու թերությունների վերացման վերաբերյալ տրվել են համապատասխան հանձնարարականներ, որոնց կատարումը վերցվել է հսկողության տակ։ Այս մասին նորակարգային վերջին հարցով զեկուցեց մարզպետանի աշխատակազմի իրավաբանական բաժնի պետ Ալիք Սահակյանը։ Հիմնականում խախտվում են կառավարության 2010 թվականի 16 այն որոշմամբ հաստատված կարգի պահանջները, համայնքային սեփականության արոտավայրերը 2014-15 թվականներին տրամադրվել են վարձակալության առանց համայնքի ավականու հետ համաձայնեցնելու։ Խախտումն արձանագրվել է Սարալանջ, Սվերդլով, Ջրաշեն և Ագարակ համայնքներում, թերի պահպանում կառավարության 14-77 այն որոշմամբ։ Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն էլ տեղեկատվություններ կացրեց սոցիալական ոլորտում տեղի ունեցած փոփոխությունների վերաբերյալ համայնքների ղեկավարներին, խնդրելով առավել զգոն և ուշադիր լինել։ Զգոնության և ուշադրության կոչարեց նաև հողաշինության և հողօգտագործման բաժնի պետ Արտակ Օհանյանը, մարզի և համայնքների հողային հաշվե կշռի կազման աշխատանքների մասին խոսելով։ Յուրաքանչյուր տարի դրանց կազման վերջնաժամկետը հուլիսի 1-ն է և վստահեցրեց, որ բաժինը պատրաստ է մասնագիտական աջակցություն ցուցաբերել համայնքների։ Նա համայնքների ղեկավարներին հորդորեց նաև բացառել առանց վարձակալության պայմանագրի արտավայրերի օգտագործումը և հետևողական աշխատանքներ տանել այս ուղությամբ։ Անդրադառնալով համայնքներում իրականացվող վարչական հսկողությանը, նա առաջարկեց կարճ ժամկետներում վերացնել բոլոր թերությունները։ Մարզի ղեկավարն էլ ամփոփելով նիստը նշեց, որ սեփական եկամուտների հավաքագրումը մշտապես լուրջ ուշադրության կենտրոնում պետք է լինի, հորդորելով կարճ ժամանակում լրացնել բացը հավաքագրումները հասցնելով 100%-ի։ Կարողանանք շատ կարճ ժամանակում այն բացը, որ մենք առաջացրել ենք հունվար, փետրվար, մարտ ամիսներին, բերենք այդ բացը լրացնենք, հաշվի առնելով մի շատ կարևոր հանգամանք. Սեպտեմբերի 18-ին Լոռու մարզում 76 համայնքում ունենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, կրկնում եմ, 76 համայնքում, իսկ բոլորը շատ քաջ դիտակցում են, որ ցանկացած ընտրություններից առաջ համայնքի ղեկավարները սեփական եկամուտների հավաքագրման առումով պասիվանում են։ Ոչ մեկիս համար գաղտնիք չի։ Մենք սովորացրել ենք մեր բնակիչներին, որ եթե սեփական եկամուտ հավաքենք, մեզ չընտրենք։ Բայց դա ընտրությունների հետ պետք է չկապել, սա գործընթաց է, որ անընդհատ պետք է անենք։ Հիմա դրա համար շատ լավ գիտակցելով, որ սեպտեմբերին մենք խնդիր ենք ունենալու, հիմա գոնե որոշ առումով ավել հավաքագրումներով հետ է, որ այդ բացը կարողանան սեպտեմբերին չունենալ։ Մարզպետը համայնքների ղեկավարներին խստորեն զգուշացրեց նաև բյուջեի միջոցներից ոչ նպատակային ու չհիմնավորված ծախսեր չիրականացել։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շնորհավորական ուղերձ է հղել վերջին զենգի կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեզ 2015-2016 ուսումնական տարվա վերջին զանգի կապակցությամբ, թող իրականություն դառնան դպրոցական տարիներին հղկված, մշակված ու այսօր նպատակ ու աշխարհայացք դարձած ձեր երազանքները, ձեր ծնողների և ձեր համար ծնող դարձած մանկավարների սպասելիքները։ Սիրելի շրջանավարտներ, կյանքում դուք բազմաթիվ խնդիրներ եք լուծելու և շատ անգամներ կանգնելու եք ընտրության առաջ։ Մասնագիտության ճիշտ ընտրություն, որպեսի ուսման և հետագա աշխատանքի
ընթացքում լիովին բացահայտվեն ձերունակությունները, հավատքի ու քաղաքական տեսակետի ճիշտ ընտրություն, քանզի 1700 տարուց ավելի Հայաստանն ու հային ճշմարիտ հավատքն է պահել, իսկ ճիշտ քաղաքականությունը մեր զարգացման գրավականն է։ Կյանքի ընկերոջ կամ ընկերուհու ճիշտ ընտրություն, որպեսի վստահ լինեք հավատարմության, նվիրվածության, փոխադարձ հարգանքի և ընտանիքի ամրության մեջ։ Ուժեղ եղեք հոգով ու մարմնով, երբեք չընտրեք լավի ու վատի, չարի ու բարու, ազնիվի և անազնիվի միջև։ Այսպիսի դեպքերում երկընտրանք չպետք է լինի, եղեք արդարամիտ ու ընկերասեր։ Միշտ էլ հնարավոր է հաջողության հասնել, եթե կրթված ես ու աշխատասեր, կարողանում ես թափ դատել ու ճիշտ որոշում ընդունել, եթե ազնիվ ես գործերում և հավատարիմ ես սկզբունքներիդ։ Համոզված եմ, որ ուսման մեջ և աշխատանքում բարձր կպահեք ծնողների, ուսուցիչների և համայնքի պատիվը, իսկ ապրիլյան պատերազմում 18-ից 19 տարեկան պատանիների ցուցաբերած անկոտրում կամքը, խիզախությունն ու անձնազոհությունը ապացուցեցին, որ մեր երիտասարդությունը պատրաստ է ստանձնելու մեր հայրենիքի հզորացման և տնտեսական զարգացման աշխատանքների ողջ համակարգի պատասխանատվությունը։ Նաև դուք եք այն սերունդը, որ Հայաստանը դարձնելու է բոլոր հայերի երազած հզոր ու ծաղկուն հայրենիքը։ Հավատացած եմ, որ այդպես է լինելու։ Բարի երծ ես, սիրելի շրջանավարտներ, Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյան։ Վերջին զանգի կապակցությամբ շրջանավարտներին շնորհավորել են նաև Լոռու ճանապարհին ոստիկանությունից, վերջիններս երիտասարդներին հորդորել են այս օրերին սկոն լինել։ Ուշադրություն, սիրելի շրջանավարտներ, ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ սպայական վաշտի ողջ անձնակազմը շնորհավորում է Լոռու մարզի շրջանավարտներին վերջի զանգի կապակցությամբ։ Մաղթում ենք ձեզ կանաչ ճանապարհ և նորանոր ձեռքբերումներ հետագա կյանքում։ Միևնույն ժամանակ տեղեկացնում ենք, որ ճանապարհային ոստիկանությունն այդ օրերին իրականացնելու է ուժեղացված միջոցառումներ, և այս գեղեցիկ տոնը չխաթարելու և դժբախտ պատահարներից զերծ մնալու նպատակով կոչ ենք անում և հորդորում ենք շրջանավարտների ծնողներին և դպրոցների տնօրինության այդ օրը ձեռնպահ մնալ մեքենայի ղեկը շրջանավարտներին տրամադրելուց։ Հակառակ դեպքում տրանսպորտային միջոցները կտեղափոխվեն ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք, իսկ կարգազանց վարորդները և տրանսպորտային միջոց տրամադրողները կենթարկվեն վարչական պատասխանատվության։ Եկեք միասին այդ օրը վերածենք իսկական տոնի՝ ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ սպայական վաշտի հրամանատարություն։ Այժմ նոր մեծ բժշկական կենտրոնի մասին, այս շաբաթ մոլորակն անդրադառնում է ԳերՀԳ-ից լաբորատորիայի մատուցած ծառայություններին։ Վանաձորի Նորմետ բժշկական կենտրոնի լաբորատորիան ղերհագեցած է ժամանակակից սարքավորումներով և տեխնոլոգիաներով։ Այստեղ կատարվում են լայնածավալ հետազոտություններ, ինչպիսիք են մեզի ընդհանուր քննություն, սպերմոգրամա, սերական օրգաններից արտազատուկների շականակագեղձի հյութի միկրոսկոպիկ քննություն, պարազիտոլոգիական հետազոտություններ ճիճվակրության, լամբլիոզի և հելիկոբակտեր պիլորիի հայտնաբերման համար, մաշկից և եղունգներից քերուկների հետազոտություններ սնկերի և դեմոդիկոզի հայտնաբերման համար, կոպրոգրամա կղանքի միկրոսկոպիկ հետազոտություն կղանքում թաքնված արյան հայտնաբերում։ Ունենք այն բոլոր հնարավորությունները և սարքերը, որոնք պահանջում են անալիզներ իրականացնելու համար, այսինքն կոնկրետ ոչինչով չի տարբերվում Երևանից։ Այստեղ կատարվում են շատ հետազոտություններ, որտեղ Վանաձորում գրեթե ոչ մի տեղ չեն իրականացվում, օրինակ Helicobacter pylori-ի հետ կապված հետազոտությունները իրականացվում են միայն մեզ մոտ, լամլյոզի հետ կապված հետազոտությունները, նաև իրականացվում ենք որակյալ սպերմոգրամա։ Մեզի ընդհանուր հետազոտություն կատարվում է արտասահմանյան արտադրության ավտոմատ անալիզատորի միջոցով, որի օգնությամբ հաշված վարքյանների ընթացքում ստանում ենք մեզի բիոքիմիական բաղադրության մասին 10 ցուցանիշ։ Այն պարտադիր լրացվում է բժշկի կողմից կատարվող մեզի նստվածքի միկրոսկոպիկ քննությամբ։ Սպերմոգրաման իրենից ներկայացնում է սերմնահեղուկի քանակական և որակական հետազոտություն։ Այն կատարվում է սերմնահեղուկի հետազոտության համար նախատեսված ավտոմատ անալիզատորի միջոցով բժշկի կողմից անմիջական միկրոսկոպիկ վերահսկողությամբ։ Անալիզատորը հնարավորություն տալիս հաշվարկել սպերմատազոիդների շարժունակությունը, շարժման ուղղությունը, ճշգրտությունը, գնահատել սպերմատազոիդների մորֆոլոգիան, տալով 17 ցուցանիշ, 4 գրաֆիկական պատկեր և 1 լուսանկար, որը հնարավորություն է տալիս մասնագետին լիարժեք պատկերացում կազմել սերմնահեղուկի որակական հատկանիշների մասին։ Կատարվում է սերական օրգաններից արտազատուկների դրոշմվածքների, ինչպես նաև շականակագեղձի հյութի միկրոսկոպիկ հետազոտություն, որը հնարավորություն է տալիս հայտնաբերել բորբոքային պրոցեսները և սերավարակների առկայությունը։ Կատարվում է ճիճվակրության հետազոտություն,
ընդունվում, ինչպես նաև երիզորդների հատվածների տեսակային պատկանելության որոշում։ Տեստ երիզների օգնությամբ կատարվում է կղանքում թաքնված արյան, լիամբլիոզի և հելիկոբակտեր պիլորիի հայտնաբերում, որը հնարավորություն է տալիս առավել գրագետ և էֆեկտիվ կազմակերպել ստամոքսի և 12 մատնի աղուխոցային հիվանդությունների ախտորոշումը և բուժումը։ Վերցվում են մաշկից և եղունգներից քերուկներ սնկերի և մաշկային տիզերի հայտնաբերման համար։ Կատարվում է կղանքի միկրոսկոպիկ հետազոտություն, որը հնարավորություն է տալիս պատկերացում կազմելու սպիտակուցների, ճարպերի և ածղաջրերի մարսողության մասին, ինչպես նաև հայտնաբերել պաթոլոգիկ միկրոօրգանիզմների առկայությունը։ Բիոմատերիալները չեն մնում, չեն անմիջապես, քննությունը կատարվում է անմիջապես, և պատասխանը նաև տրվում է բավականին կարճ ժամկետում, որքան հնարավոր է շուտ։ Այն հետազոտությունները, ինչպիսիք են արյան բիոքիմիական, իմունոլոգիական, կլինիկական և այլն, կատարվում են Երևանի Նորմետ բժշկական կենտրոնում բարձրակարգ կանալիզատորների միջոցով։ Արյան նմուշները հատուկ վերամշակում անցնելուց հետո նախատեսված տարաներով սառնարանային պայմաններում տեղափոխվում են Երևան, ապահովելով հետազոտությունների բարձր որակ և ճշգրտություն։ Անի Հարությունյան, Սարգիս Քոքորյան, Արենավաքյան, Մոլորակ։ Ինչպիսին է ապրիլի 19-ին Պաշտպանության բանակի հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հակառակորդի դիպուկահարի կրակոցից զոհված 20-ամյա զինծառայող Գևորգ Գևորգյանի ընտանիքի առօրյան։ Մոլորակն անդրադառնում է Արցախյան ազատամարտում հերոսացած զինծառայողների պատմություններին, տեսանյութը ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Պապ ջան, մի մտածի, հեսա կգամ իրար հետ կգնանք աշխատենք, դու նարեմոնտ կանեք, լավ կլինի։ Այս խոսքեր ներկրկնում 19-ամյա զինծառայող Գևորգ Գևորգյանը։ Նա նպատակն էր, որ վերջացնի գա, հունվարի 17-ի հունվարի 20-ին վերջացնում էր, որ գար իրար հետ դու նարեմոնտ անենք, իրա նպատակն էդ էր ու հետո նոր ամուսնանար։ Ապրիլի 19-ին ժամը 9:50-ի սահմաններում Պաշտպանության բանակի հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հակառակորդի դիպուկահարի կողմից արձակված կրակոցից մահացու ռազմական վիրավորում էր ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 20-ամյա Գևորգ Գևորգյանը։ Գևորգը Լոռու մարզի Աքորի համայնքից էր, բանակեր զորակոչվել 2015 թվականի հունվարին, ունի 3 քույր և 2 եղբայր, Նատան երկրորդ զավակն էր։ Վերջին անգամ Գևորգի հայրը որդու հետ խոսել էր ապրիլի 18-ի երեկոյան, որդին զանգահարել էր և ասել, որ ամեն ինչ նորմալ է, թշնամին համեմատաբար հանգիստ է։ Հայրը դեպքի մասին իմացել է ժամեր անց, վերջինս գործի բերումով համայնքից քաղաք էր գնացել, վերադարձել է տուն և եղբորից իմացել որդու կորստի մասին լուրը։ Ես քաղաք էի գործ ունեի, իմ գործերով գնացել էի, եկա տուն, ասա, որ Գևորգը չկա, մահացել է, խոֆել է։ Գևորգը ստացել էր 9-ամյա կրթություն, որից հետո քանդակագործություն էր սովորում Ալավերդու ուսումնարանում, երիտասարդ հերոսը քանդակելու նկատմամբ զեր ուներ։ Դպրոցում նա սիրում էր քանդակագործ, մեկ ամիս ուսումնարան գնաց, ազատ ժամանակ անասնապահության։ Մայրը տիկին Անգելինան նշում է, որ տղան աշխատասեր էր, ամեն ինչով փորձում էր օգնել ծնողներին, որդին անհամբեր սպասում էր ծառայության մեկնելուն, հիշում է մայրը, ասում էր, երբ պիտի 18-ից լրանա, որ գնամ ծառայեմ հայրենիքիս, վերջին անգամ տղայի հետ խոսել էր դեպքի նախորդ օրը, ասել էր, լավ եմ, մամ ջան, լավ եմ։ Մայրը խոսեց տղայի զգացմունքներից, Գևորգը սիրած աղջիկ ուներում, բազմաթիվ բանաստեղծություններ ու երգեր էր նվիրել։ Մայրը նշեց, որ ծառայություն ավարտելուց հետո ուզում էր անպայման ամուսնանալ։ Ինքը սիրած աղջիկ ուներ, երգեր էր գրում սիրո մասին, ու շատ էր սիրում զինվորական։
Գևորգի քույրերն ու եղբայրները շատ են կարոտել իրենց եղբորը։ Տիկին Անգելինան նշեց, որ Գևորգը շատ հետևողական էր երեխաների նկատմամբ։ 6 տարեկան Միլենան հիշում է եղբոր հետ զրույցներն ու խաղերը։ Նրանք բոլորն էլ մինչև հիմա սպասում են իրենց եղբոր վերադարձին։ Ես փոքրին ասում եմ, ասմապոխի չեկավ աղբերը։ Իլասա պկալոտի։ Այդպես էլ ինքը ինձ դաստիարակում էր մեծ աղբորպես, որ փոքրերին չնեղացնեմ, մեծերին հարգեմ ու հենց էլի։ Իր ընկերուհի մասին էր շատ ինձ ասում, իմ հետ շատ էր կիսվում։ Ամեն հարցում միշտ ասեր, որ իմ նման աղբեր ունես, ինչ-որ պրոբլեմ ունենաս, դու ինձ մենակ ասա։ Խոսելով Գևորգյանների ընտանիքի մասին, Աքորի համայնքի ղեկավար Հրանտ Սիմոնյանը նշեց, որ հայրը հանապազորդյա հացը հիմնականում վաստակում է արտագնա աշխատանքի միջոցով։ Համայնքի ղեկավարը հավելեց, որ եւ համայնքի եւ բարերարների կողմից ընտանիքին ֆինանսական աջակցություն է ցուցաբերվել։ Համագյուղացիները, բարի մարդիկ Ռուսաստանից, այլ երկրներից օգնում են ֆինանսապես։ Մենք էլ ինչքան կարողանում ենք, ներուժի պատածով օգնում ենք։ Շարքային գնդացրորդ Գևոր Գևորքյանը այն տղաներից մեկն էր, ով իր խիզախությամբ պաշտպանեց հայրենի հողը, ով իր արյան գնով անառիկ պահեց հայկական սահմանը։ Նա իր քաջությամբ հերոսացավ, դարձավ օրինակ բոլորի համար, իսկ առաջին հերթին իր եղբայրների, ովքեր շուտով գնալու են ծառայության և շարունակելու իրենց եղբոր կիսատ թողած գործը։ Անպայման գնալու եմ ծառայեմ, որ իր կիսատ թողած գործը շարունակեմ, որ ինքը հանգիստ լինի։ Աչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Աքորի։ Ինչ գործառույթներ է իրականացնում Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը, բացի հրդեհների հետազոտությունից, ինչ հաջողականությամբ են անցկացվում հրդեհատեխնիկական ստուգումներ, պարզել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը բացի հրդեհների դեպքերի հետաքննությունից իրականացնում է նաև այլ տեսչական գործառույթներ։ Մասնավորապես հրդեհատեխնիկական ստուգումներ է անցկացնում օբյեկտներում, մասնակցում է շինարարությունների ավարտական ակտով ընդունող հանձնաժողովի աշխատանքներին, կատարում է շինարարական նախագծերի քննարկում, հրդեհատեխնիկական հետազոտություններ և ուսումնասիրություններ է անցկացնում ինչպես հասարակական սպասարկման օբյեկտներում, այնպես էլ մասնավոր բնակելի հատվածում։ Բացի վերնշվածներից, որը պակաս կարևոր չէ, մարդկանց զանգվածներից ծային հավաքատեղերում անցկացնում հակահրդեհային քարոշչություն։ Յուրաքանչյուր քաղաքացի ստուգվող օբյեկտի վերաբերյալ տվյալները կարող է իմանալ արտակարգ իրավիճակների նախարարության պաշտոնական կայքում, որը տեղադրվում է նախորդ տարվա վերջում։ Ստուգումներն անց են կացվում Հայաստանի Հանրապետությունում ստուգումների կազմակերպման և անցկացման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն։ Կառավարության կողմից ընդունված որոշմամբ մինչև 2016 թվականի հունվարի 1, այնուհետև նաև հունվարի 1-ից հետո կտրուկ սահմանափակվել են բոլոր տեսչական մարմինների կողմից իրականացվող ստուգումները, բացառությամբ հարկային և մաքսային մարմինների ստուգումների։ Տեսչական բարեփոխումների ընթացքում արդեն իսկ ստուգումներն իրականացվում են բացառապես ստուգաթերթերի հիման վրա, ինչն արդեն էականորեն սահմանափակել է տեսչական մարմինների կողմից տնտեսվարող սուբյեկտներին առաջարկվող խնդիրների քանակը։ Տեսչությունը և տեսչության ոչ մի աշխատակից առանց բացառության չի կարող անցկացնել ստուգում կամ որևէ խախտման համար կազմել վարչական արձանագրություն, որին կհաջորդի վարչական տուգանքը, եթե այն ընդգրկված չէ տվյալ տարում անցկացվող ստուգումների ցանկում։ Կառավարության համապատասխան որոշման համաձայն թույլատրվում է ստուգումներ իրականացնել բարձր ռիսկայնություն ունեցող օբյեկտներում, այդ օբյեկտների ցանկում են գտնվում նաև ավտոգազալցակայանները։ Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը մասնակցում է շինարարությունների ավարտական ակտով ընդունող հանձնաժողովի աշխատանքներին, կատարում է շինարարական նախագծերի քննարկում։ Քաղաքացին ներկայացնում է դիմում իրեն պատկանող շինության ավարտման մասին, որով խնդրում է տալ համապատասխան եզրակացություն տեսչության կողմից, ուսումնասիրում է օբյեկտի հակահրդեհային վիճակը և արդյունքների մասին եզրակացությունը, ուղարկում է էլեկտրոնային փոստով արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակազմի ղեկավարի հաստատմանը, որը հաստատվելուց հետո նորից էլեկտրոնային փոստով աշխատակազմի ղեկավարի պատասխանը եզրակացության հաստատվելուց հետո ուղարկվում է տվյալ քաղաքացու հասցեին։
Լրում արձային թրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը ազգաբնակչությանը հորդորում է ստուգման նպատակով այցելած տեսչության աշխատակցից պահանջել անձը հաստատող փաստաթուղթ և ստուգում անցկացնելու մասին համաձայնագիր։ Տեսչության կողմից մատուցվող բոլոր ծառայությունները առանց բացառության անվճար են այդ թվում նաև տեղեկանքների և եզրակացությունների տրամադրումը։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, մնացեք Ֆորտունայի հետ, ցտեսություն։